Ես մենակ մի բան եմ նկատում էլի, այս երևույթը ուզում է այն ինչը հայ մարդու համար թանկ է, ազգային հերոսներ, պատմություն, տարածքներ, ոտնահարի, տրորի, աչքիցդ գցի։ Իրա այդ կրթության գիտության նախարարը բառացի հայերեն լեզվով ասում է, հայրենասիրությունը փուչ կոնցեպցիա է, Նժդեհը վտանգ է։ Բայց ինչ են շահում նրանք դրանից։ Օգուտը ո՞րն է, այսպես ասած։ Գիտեք, երբ որ մի մարդ ինչ-որ մի բանից աբիժնիկ է, փորձում է ոտնահարի ու օգուտը ներքին բավարարվածությունն է։ Այսինքն կայացած տղեքից, երկրի համար կռիվ տվող անձանցից, հայից, եթե հայից խորը աբիժնիկ չլինի, այն երբ էր հələ գրել, որ հայերը մի հատ հավաբուն ունեն, անունը դրել են Գառնուտաճ, է բա նմանին բերել դրել են երկրի ղեկավար, ինչ կա զարմանալ։ Պետք է պայքարել դրա դեմ, այդ չեն պայքարում, բոլորը օնլայն մրցույթ է մի հատ, մտնում ես Facebook, ես սատարում եմ էսինչին, ես սրան դեմ եմ։